Հենց այստեղ Վահան Տերյանի հայրական տանն է ծնվել Թումանյանի Փարվանա պոեմի նախաբանը։ Չնայած անցել է 1 տարի, բայց մեր հայրենակիցները շարունակում են քալքանձա տեսնելու ու լսելու հայ մեծերի պատմությունը։ Թումանյանի անունով է հենց կոչվում այդ սենյակը, որովհետև կա դեպք կապված այդ սենյակի հետ, ասում են, երբ գալիս է Գանձա, այնուհետև գնում են Փոգա։ Թումանյանը զմալվում է Փարվանա լճի գեղեցկությամբ ու գալիս միանգամից փակվում է այդ սենյակում։ Ու դուրս է գալիս միայն այն ժամանակ, երբ ինքը գրել էր արդեն իր Փարվանա պոեմի հայտնի առաջաբանը։ Ասում է հյուրասենյակում, այս սենյակում մարդիկ նստած էին, Տերյանը դուրս է գալիս, բարձր ինքնագոհ դեմքի արտահայտությամբ, բարձր տրամադրությամբ, արտասանելով իր առաջաբանը պոեմի։ Բարձրագահ աբուն ու մթին սարերն մեջք-մեջքի տված կանգնել վեհապար, իրեն սուսերին ջավախքից էլ վեր, բռնած պահում են մի ուրիշ աշխար։ Հայցելություն Վահան Տերյանի տուն-թանգարան, այնուհետև Ջավախքի Գանձագյուղում Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ Ջավախքին աջակցություն հիմնադրամը Վրաստանի տեղական իշխանությունների հետ համատեղ իրականացրեց տերյանական օրեր տոնակատարությունը։ Ներկային Վրաստանի և Հայաստանի պետական պաշտոնյաներ տեղական իշխանությունների ներկայացուցիչներ։ Գանձան շնչում ու լսում էր Տերյանի փոխանցած սերը ներկաների շուրթերից։ Մեր գրականությունը, կարծում եմ, շատ դատարկ կլիներ, եթե չլիներ Տերյան մեծ դասականի անունը, քանզի նրա ստեղծագործությունների միջոցով մենք մեզ համար բացահայտում ենք ամեն ինչ։ Ստեղ գտնվողները գոնե յուրաքանչյուրը ընդունում են Տերյան, ընկալում են Տերյան, հասկանում են Տերյան, Տերյանի մեծությունը հենց դրանում է։ Իսագյանն էր ասում, յուրաքանչյուր գրող, եթե իրենից 100 տարի հետո գոնե 1-2 բանաստեղծություն իրենից մնում է, յուրաքանչյուր բանաստեղծ, ուրեմն ինքը մեծ է։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Շիրակ Թորոսյանը շատ է կարևորում նմանատիպ միջոցառումների պարտադիր մեջքով անցկացումը։ Այն միայն լավ անդրադարձ կունենա հայ-վրաց հարաբերություններին։ Սա եւս մի հնարավորություն է շփվելու, մերձենալու, ճանաչելու միմյանց եւ ընդհանուր բարեկամություն առաջ մղելու։ Միջոցառումը ամենամիայիսկ մասնակիցների թվի աճը միայն մեկ բան է նշանակում. Տերյանական սերը շարունակում է ապրել նրան հիշողների սրտերում, և դեռ շատ սիրո խոսովանություններ կհնչեն Տերյանի լեզվով։ Ապրելուց քաղցր է մեռնել քեզ համար, զգալ, որ դու կաս և լինել հերո։ Երկրպագել քեզ առանց սիրվելու, երազել միշտ քեզ, լինել քեզ օտար, ստվերդ փնտրել ամեն տեղ ուրխեն։ Հոգին կարող է թռիչքով չափել, անանց կարոտում անվերջ տարապել և լինել քեզնից բաժանված հավետ։ Ու գերեզմանում սև հողերի տակ զգալ, որ անցար և քեզ չկանչե, և ոչ մի հուշով սիրտը չտանջել ու չխրովել բերկրանքը հստակ։ Հրաչ Սահակյան, Արթուր Մարգարյան, այսօր։